Իջանը, հիլի դիմավոր ես, վայ։ Այսօր Ալենը մեկ է ստացել գրավորից, դրա համար մաման իրան լիքը անակնկալներ ունի։ Տես, տես։ Խոսեք սպասել։ Չքցես բալես, իր iPad-ը ջարդվել էր, մենք նորն ենք գնե, քանի որ ապահովագրած էր, սիրա չոկոլադները։ Տղկեց բլուսկա էլ կա, այն էլ միրգ բանջարեղենը, ամեն մարդ իրանը վերցրեց, ով ինչ սիրում է։ Դե գնա, վազի։ Վազի։ Հա։ Էս էիր ուզում, ես խոստացել էի, որ ինքը, այսքան մենք միշտ ենք տենց, չէ, ով որ լավ գնահատական ստանում, խելոք ամնում, մաման պարգևատրում է իրան, չէ։ Ալենի շոկոլադները սենց բաներ եմ առել, լավն է, որ ինքը տակի մայկա չի սիրում հագնել։ Սենց առել ենք, որ ուղղակի հագնես, հեսա մի հատ տղես մազերը կտրենք, լողանա ու սիրուն մայկան հագնի։ Հա, էս էլ, էս Զոյկայի չիպսերը, էս էլ նոր տաբլետը, ուրեմն ինքը ուներ սրա մի մոդել ցածրը, Զոյկան ջարդել էր, չէ։ Քանի որ ես ասել էի, որ մեր ամեն ինչը տեխնիկան ապահովագրած է, մի փոքր էլ գումար ավելացրեցինք եւ էսի վերցրեցինք։ Դե բարի ախորժակ ցես, լավ։ Բարի երեկո, բարի գալուստ իմ խոհանոց։ Մեզ մոտ արդեն մոտավորապես ժամը 4-ը կլինի, ես պետք է ընթրիք պատրաստեի, չնայած ունեմ պատրաստի բաներ արդեն, բայց քանի որ մսային են, որոշել եմ, որ այսօրվա մեր ընթրիքը լինի բանջարեղենային մի հատ համով, սառը, աղցանանման ուտեստ, որպեսզի ավելի թեթև սնվենք։ Մի փոքր այս երեկոն այսպես թեթև բանջարեղենային անցկացնենք։ Ուրեմն ես նոր եկատուն հոլովակում տեսակ, նոր եկատուն արագոլվածի բանջարեղեն է, որպեսզի հանկարծ ընթացքում երեխաները առանց լվանալու չօգտվեն։ Մի խոսքով, բայց քանի որպեսզի շատ ուշ էլ չլինի, որովհետև մենք ժամը 6-ից հետո ոչինչ չենք ուտում արդեն, այսպես ասած պահում ենք այդ ինտերվալային քաղցը, այսինքն վերջինը ուտում ենք ժամը 6-ին եւ առավոտյան արդեն 10-ին կամ 11-ին նայած ով ոնց։ Ուրեմն հա, ու որոշեց, քանի որ պասային շրջան է, որոշեցի մի հատ համեղ այնպիսի բան պատրաստել, որը շատ օգտակար կլինի այս շրջանի համար, գիտեմ, որ ձեզանից շատերը պաս են պահում, ու ունեմ մի քանի խորհուրդ կարևոր, որ ուզում եմ անպայման կիսվել ձեզ հետ։ Ուրեմն, հարգելիներս, շատ լավ է, որ պաս ենք պահում, օրգանիզմը մաքրում ենք, Աստծուն մի խոսքով, էլ չխորանամ, ինչի համար, ինչ, համենայն դեպս, բայց չպետք է մոռանալ, որ սա երկար ժամանակաշրջան է, 1 օր չի, 2 օր չի, այսպես 40 օր եւ ավել պետք է օրգանիզմը չզրկենք սպիտակուցներից, քանի որ պասային շրջանում չենք օգտագործում կենդանական սպիտակուցներ, պետք է անպայման շեշտը դնենք բուսական սպիտակուցների վրա։ Ուրեմն, սպիտակուցի պակասը կարող է շատ լուրջ խնդիրների հանգեցնել օրգանիզմում, սկսած նյութափոխանակության խանգարումից, մարսողության վատացում, մաշկի, մարմնի ինքնազգացողության վատացում, մկանային ցավ, մկանային թուլություն, քանի որ մենք գիտենք, որ մկանները կազմված են, մկանների հիմքում սպիտակուցներն են, այսինքն մկանները կառուցվում են պրոտեինի սպիտակուցների հիմքի վրա, առանց սպիտակուցի ընդունում մենք չենք կարող ունենալ մկանային մասսա, եթե չունենանք մկանային մասսա, կունենանք ընդհանուր թուլություն, ինքնազգացողության վատացում, ցավ մկաններում, հոդացավեր, մի խոսքով սա, բայց նաև դրանից զատ կարող է սպիտակուցի անբավարարությունը օրգանիզմում բերել նաև հորմոնալ խանգարումների, վիտամինային պակասի, մի խոսքով շատ լուրջ խնդիրների, բայց պետք չէ ընկճվել եւ հենց հիմա թողնել պասը եւ անցնել կենդանական ուտելիքների, այլ կարող ենք, պետք է մենք այդ ամենը լրացնենք բուսական սպիտակուցների միջոցով։ Բուսական սպիտակուցներ պարունակում են լոբազգիները, ընդեղենը, շատ մեծ սպիտակուցի պաշար կա նաև սնկի մեջ,
Սպանախը երկաթից եւ այլ վիտամիններից բացի պարունակում է նաեւ սպիտակուցներ, օգտակար բուսական սպիտակուցներ, նաեւ բրոկոլին, հիմա արդեն մոռացա, լավ, մի խոսքով, ընթացքում որ հիշեմ կասեմ, այլ բուսակ, բայց հա, լավ, ամենակարևորը, լոբազգիները արդեն գիտենք, լոբին, գարոխը, սիսերը, սիսերը, ոլորը, բայց ուզում եմ այսօր խոսենք մթերքների թագուհու մասին, բուսական սպիտակուցների, էներգիայի մեծ աղբյուրով, վիտամիններով, մի շարք վիտամիններով, A, B2, C, D, ամինաթթուներ, ճարպեր, սպիտակուցը նշեցի արդեն, վիտամին B, վիտամին E, կալիում, կալցիում, մագնիզիում, ամեն ինչ երկաթ, ինչ որ օգտակար բան կա, որ պետք է մեր օրգանիզմին, պարունակում է ահա այս մթերքի մեջ, պարունակվում է քինոայի մեջ, սա քինոա է սիրելիներս, ուրեմն հա սիրելիներս, խոսքս քինոայի մասին է, հայերեն սագախոտ, սա սագախոտի ահա այս բույսի սերմերն է, գոյություն ունի սպիտակ, կարմիր, սև եւ այսպիսի խառը քինոա, բոլորի համերն էլ նույնն է եւ սննդարար արժեքները գրեթե հավասար են, շատ քիչ քանակությամբ կա կալորիայի, ճարպերի այդ էներգետիկ արժեքը շատ քիչ է տարբերվում իրարից, նայած ով ինչպես է նախընտրում, օրինակ այսօրվա աղցանի համար ես ընտրել եմ այս տեսակը, այսպես խառը, սա արդեն խաշել եմ, խաշում ենք ինչպես բրինձը, ուրեմն պետք է միայն լավ լվանալ, քանի որ սերմ է, հնարավոր է մի փոքր դառնություն ունենալ, լվանալ եւ դնել խաշվելու, սառը ջուր լցնել վրան, դնել խաշվելու 10-ից 12-13 րոպեում արդեն իսկ պատրաստ է բրինձի նման եւ կարող ենք փոխարինել բրինձը փոխարինել քինոայով, ուրեմն ես քինոայով պատրաստում եմ շատ աղցանների մեջ եմ ավելացնում, նաև այսօր տոլման եմ պատրաստել քինոայով, փորձել եմ նաև սպասը, մի խոսքով, գրեթե միշտ ունեմ սառնարանում պատրաստ, այսպես խաշած, եթե ինչ-որ աղցան ենք ուտում, ես մի փոքր ավելացնում, ով ցանկանում է ավելացնում է իր չափաբաժնի մեջ, ուրեմն սագախոտը ուրեմն հայրենիքը հարավային Ամերիկան է եւ սկսել են ուրեմն աճեցնել դեռևս 4000-ամյակներ առաջ ու դրանից հետո արդեն մեծ տարածում է գտել շատ երկրներում, ինչպես նաեւ Հայաստանում, աճեցվել է Հայաստանում եւ հիմա էլ աճեցվում է, սակայն սկզբում եղել է ոչ այնքան շատ տարածված, այսինքն ոչ բոլորն են օգտագործել, բայց հիմա աշխարհի գրեթե բոլոր խոհանոցներում օգտագործվում է քինոա, քանի որ մարդիկ կրթվածության աստիճանը բարձրանում է եւ արդեն գիտեն թե ինչ գանձ է սա, համարվում է հացահատիկների մայրը, ուրեմն աճեցրել են սկզբում դեռևս ացտեկների ժամանակաշրջանից եւ նրանք համարել են սա հացահատիկների մայրը, այսպես անվանել են նաեւ աստվածային ուտելիք Եվ սիրելիներս խորհուրդ եմ տալիս, անպայման ձեր սննդակարգում օգտագործեք, գրեթե չունի այսպես սահմանափակումներ, իմ կարծիքով ինչքան ես տեղյակ եմ, միայն երիկամների հետ խնդիրներ ունեցող մարդիկ թող խորհրդակցեն բժշկի հետ, դա ես ասում եմ, որովհետև իմ կարծիքով միայն եւ հոդացավեր իմ կարծիքով երիկամները, բայց հաստատ խորհրդակցեք ձեր բժշկի հետ, իսկ երեխաներին, քանի որ ինքը ունի շատ մեծ էներգետիկ սննդարար արժեք, երեխաներին արդեն իսկ 10 ամսականից կարելի է սա տալ, ես ինքս իմ երեխաներին ալենին ու զոյկային հիմնականում 10 ամսականից արդեն ես տվել եմ լավ խաշած եւ պյուրեի տեսքով պյուրե եմ պատրաստել, սա կարտոֆիլի հետ խառնած, ավոկադոն եւ քինոան առաջին մթերքներն ա եղել, բրոկոլին, որ զոյկան փորձել ա, ու քանի որ երեխաների քիմքը, այսպես ասած, դեռ մաքուր է, ինչ որ տաս, միգուցե մեծերը փորձեն, դուրերը չգա, բայց երեխաները ոնց
սովորացրեցիր, այնպես կգնա, իրենց քիմքը դեռ մաքուր է, իրենց անծանոթ են բոլոր համերը, իհարկե մայրական կաթից կամ արհեստական կաթից են կողմ ու ինչի սովորացնես, երեխան դրան էլ կսովորի։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, եթե ուզում եք խորհրդակցեք ձեր մանկաբույժի հետ, բայց ես իմ փորձից ասում եմ, որ ես 10, նույնիսկ 8 ամսականից արդեն իսկ Զոյկան կերել է ու մի բան էլ շատ օգտակար է սրտանոթային հիվանդություններ ունեցող մարդկանց, իջացնում է խոլեստերինի մակարդակը, քանի որ ու հիմնականում ինչի եմ ասում այս շրջանում, որովհետև հիմա մարդիկ հիմնականում կենտրոնանում ենք բուսական մթերքների վրա, միրգ բանջարեղեն, իսկ մենք գիտենք, որ մրգերն ու բանջարեղենը պարունակում են շաքար, որպեսզի չբարձրանա շաքարի մակարդակը օրգանիզմում, պետք է անպայման օգտագործենք սպիտակուց, բայց ոչ կենդանական, քանի որ պասային շրջան է, օգտագործում ենք քինուա, անպայման քինուա, ինքը չի թողնում, որ օրգանիզմում բարձրանա շաքարի քանակը, պահում է այդ բալանսը եւ մի բան էլ նվազեցնում է խոլեստերինի մակարդակը անոթներում, արյան մեջ եւ իջեցնում է շաքարի մակարդակը։ Ուրեմն քինուան իր մեջ պարունակում է այնպիսի նյութեր, այնպիսի մանրաթելեր, որոնք շատ օգտակար են ուղեղի զարգացման համար, մարսողության համար մանրաթելերը եւ իր մեջի այդ վիտամինները եւ նյութերը օգտակար են ուղեղի զարգացման համար, հենց դրա համար եմ ասում, որ երեխաների համար շատ օգտակար է։ Նաև իր մեջ պարունակում է օմեգա 3, իսկ մենք գիտենք օմեգա 3-ը ապահովում է մեր տրամադրությունը, որը պարունակվում է ձկնեղենի մեջ, նաև շատ մթերքների, բրոկոլի, մի խոսքով մթերքների մեջ, եւ մենք դա ապահովում է ինքնազգացողության լավացման, այսինքն օրգանիզմում բարձրանում է օմեգա 3-ը, բարձրանում է ադրենալինը ու մենք մեզ լավ ենք զգում, մենք լցվում ենք էներգիայով ու մենք մեզ լավ ենք զգում, բարձրանում է մեր տրամադրությունը։ Ուրեմն, ես արդեն խաշել եմ քինուան, ասեցի արդեն ինչպես եմ խաշել, այստեղ ունեմ մի փոքր տապակած դդմիկ, կաբաչկա, սրանք հիմա մեզ պետք չեն, դնեմ մի կողմ։ Ուրեմն, ինչ եմ անելու, պատրաստում եմ միայն բուսական, ավելացնելու եմ կանաչիներ, գունավոր պղպեղներ, ավոկադո, համեմելու եմ այս համեմունքներով, ձիթապտղի ձեթով ու վերջում ես համեմում եմ, հիմնականում այս աղցանը սիրում եմ համեմել նարնջով, նարնջի հյութով, բայց տեսնեմ, չգիտեմ, կամ կիտրոնով, դե կիտրոնը պարտադիր է, բայց ինքը այդ մի փոքր այդ քաղցրությունը այնքան հետաքրքիր համ է հաղորդում աղցաններին, փորձեք, այսինքն պատրաստեք, մի փոքր վերցրեք ամանի մեջ, փորձեք նարնջով, եթե ձեզ դուր կգա, ընտանիքի անդամներին դուր կգա, ավելացրեք, եթե չէ, կիտրոն ավելացրեք։ Ուրեմն հիմա այստեղ կավելացնենք քինուան, ասեմ, որ այստեղ 50 գրամ է, 50-60 երևի, խաշել եմ ու ինքը շատանում է, այստեղ ավելացնենք, կտրատենք, այսպես, ուրեմն ես պետք է կտրատեմ այս ամեն ինչը, այստեղ ունեմ մի փոքր սոխ, պղպեղները, ասեցի ավոկադոն, այստեղ ունեմ խառը կանաչի մի փոքր, կտրատեմ, ավելացնեմ եւ վերադառնանք։ Ուրեմն կտրատեցի, չէի ուզում ուղղակի աղմուկը լսվեր, քանի որ չեմ ուզում երաժշտություն տեղադրել, որպեսզի ձայնս ավելի բարձր լինի, ավելի լսելի լինի, ու քանի որ շատ կարևոր բաներ են, միգուցե չգիտեմ ով ոնց, բայց ինձ թվում է շատ կարևոր ինֆորմացիայով կիսվեցի, որը հուսամ կօգտագործեք։ Ուրեմն տեսեք կտրատեցի, ինչ սիրուն գույներ, ինչ գեղեցիկ գույներ, ոնց եմ սիրում ես այս գունավոր, այս գույները, այս ամեն ինչը, չգիտեմ։ Ուրեմն ամեն ինչ կտրատված պատրաստ է, հիմա պետք է համեմենք, ոնց եմ ես համեմում, ընդհանրապես սիրելիներս աղցանները, ես հենց այսպես չեմ համեմում, չեմ սիրում, ես պետք է առանձին ամանի մեջ պատրաստեմ համեմունքներով սոուսը, ուրեմն ավելացնում եմ ձիթապտղի ձեթ, քանի որ ես դդմիկ տապակել էի շատ քիչ ձեթով, ձեթը շատ քիչ է, մեջը արխային կարող ենք հանգիստ լցնել, ուրեմն սխտորի փոշի, ամեն ինչ անում եմ աչքաչափով, օրինակ սև պղպեղը սկծու է, ես քիչ կավելացնեմ,
ասենք կարմիր պղպեղը շատ քիչ, այնքան որ համի համար, քանի որ իր գույները այնքան սիրուն է, պետք չի գույնը փոխել, ուղղակի մի փոքր, աղ ընդհանրապես ոչ մի բանի մեջ աղ չկա, բայց քանի որ առողջ ուտելիք ենք պատրաստել, պետք չէ չարաշահել աղը, մի փոքր կավելացնեմ ու հիմա այն պահը, որ չգիտեմ, որ մեկը ավելացնեմ, բայց լավ, ես կանեմ կիտրոնով, բայց իմ բաժնի մեջ մի փոքր կավելացնեմ նարինջ, փորձեք, իրոք եմ ասում, այս աղցանները բանջարեղենային շատ համեղ է նարինջով, չգիտեմ, միգուցե ես եմ այդպիսին ինձ դուր է գալիս քաղցրն ու կծուն իրար հետ, աղին ու քաղցրը իրար հետ, լավ, ուրեմն ավելացնում եմ կիտրոնի հյութը, և խառնում ենք, ուրեմն, քանի որ ես ամեն օր ունենում եմ ինչ-որ աղցան պատրաստում եմ ամեն օր, դրա համար ես այս ամեն ինչը կրկնապատիկ, գեռապատիկ սարքում եմ, հենց այսպես, այս սոուսը, լավ հարում եմ բլենդերով կամ հենց այսպես, բայց շատ լավ հարում եմ և լցնում եմ փակ ողապակյա տարայի մեջ և դնում եմ սառնարանը։ Սառնանում այս ամեն ինչը իրար հետ կարող ենք մի քանի օր, մինչև 5-ից 6 օր պահել ու երբ որ մեզ պետք է համեմել աղցանը, արագ հանում ենք և խառնում ենք, ինքը արդեն համադրված, ամեն ինչը տեղը տեղին, ասենք պամիդոր վարունգի կամ ինչ-որ հազարով աղցան, արագ վերցնում ենք մի քանի գթա, լցնում ենք վրան և ուտում ենք, էլ կարիք չկա հանել բոլոր համեմունքները, ձեթը, ամեն ինչը, սա արդեն պատրաստ է ու գրեթե բոլոր աղցաններն էլ այսպես ենք համեմում։ Ուրեմն ավելացնում եմ մեր հրաշք սոուսը, էլ ավելի հրաշք աղցանից, վերցնում ենք ու սիրուն խառնում, վայ ես գույները, ես ոնց եմ սիրում ես գունային գաման, ես ամեն ինչի, ումն այստեղ կարող ենք ավելացնել նաև 1000, կարող եք ավելացնել, ասենք, սա աղցան է այսպես, բայց քանի որ շատ մեծ սննդարար արժեք ունի, աղցանը, ասենք մենք սովորենք աղցանը ուտենք ուտելիքի հետ, բայց քանի որ սա արդեն շատ բարձր սննդարար արժեք ունի, այն վիտամիններով և չգիտեմ սպիտակուցներով, ածխաջրերով, մանրաթելերով հարուստ, էլ կարիք չկա սրա հետ ուրիշ ավելորդ բաներ ուտել, նամանավանդ որ սա ընթրիքի համար է, պետք չէ մեզ ծանրաբեռնել գիշերվա ընթացքում, որպեսզի մենք վատ քնենք կամ ինչ-որ մի բան, հենց այսպես, եթե չեք սիրում դդմիկ, օրինակ ամուսինս դդմիկ չի ուտում, չնայած այնպես չի որ քինո ա ուտում, բայց դդմիկ չի ուտում, ես պատրաստեմ, եթե իր համար պատրաստել, կավելացնեի սմբուկ, տապակած սմբուկ, կարող եք ավելացնել տապակած սունկ, բրոկոլի, մեր տանը հիմնականում ամեն օր կա այսպիսի աղցան, թեկուզ թաբուլեն էլ եմ ես պատրաստում քինոայով, այսպիսի հրաշք աղցան ամեն օր կա մեր տանը, ուղղակի տարբեր բաղադրիչներով, բայց այս գունավոր պղպեղները պարտադիր է, ես պաշտում եմ գույները, ուրեմն ստացանք այսպիսի սիրուն, գեղեցիկ, համեղ, օգտակար աղցան, լրիվ բուսական յուղերով, ձիթապտղի յուղը, ավոկադոն իր այդքան հրաշալի օգտակար յուղով, ուրեմն մի խոսքով, բոլորն էլ ինչ որ կան այստեղ, պարունակում են շատ վիտամիններ, ածխաջրեր, միներալներ, որ այս աղցանը ինքն իրանով ես կանվանեմ վիտամինային ռումբ, պատրաստեք, որի այսքան ես մի գթալն էլ, որ ասում են ուտես քեզ հերիքա, իրոք էտա։ Ուրեմն սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր կգա այսօրվա հոլովակը, այսպես ինֆորմատիվ հոլովակը, մի փոքր բժշկական, չգիտեմ, խորհուրդներով, համենայն դեպս, այսօր այսքանը, շատ կուզենամ, որպեսզի կտրվեք ձեր առօրյա թոհուբոհից, ես հենց հիմա էլ կմոնտաժեմ, կտեղադրեմ հոլովակը, ձեզ հաճելի դիտում, կտրվեք ամեն ինչից, նստեք և մի քանի րոպե վայելեք հոլովակը և հետևեք իմ օգտակար խորհուրդներին, եթե ունեք դրանց կարիքը։ Դե ինչ կհանդիպենք։ Ուրեմն այսօր ես ու Զոյկան տոլմա ենք փաթաթելու, բայց մեր տոլմայի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մենք փաթաթելու ենք տոլման նախ առաջինը
հնդկահավի մսով եւ գառան մսով, տեսեք սա գառան միսն է, սա հնդկահավի միսն է։ Ես ընտրում եմ այս տեսակի կաղամբը, ամենափափուկ, ամենահամեղ կաղամբներն է։ Սոխը կավելացնեմ, որովհետեւ այն բաղադրիչի ինչ ավելացնելու եմ այս տոլմայի մեջ, բրնձի փոխարեն ամուսինս դա չի սիրում ու մենք արխային, այսպես ասած, կարող ենք նաև սոխ ավելացնել, որովհետև նա չի ուտի։ Մեկը չի ուտելու։ Ունեմ այստեղ համեմ եւ պետրուշկա, խառը կանաչիներ չորացած գիտեք, որ շատ ունեմ, ավելացնել եմ, բայց տոլման բոլորս էլ գիտենք ու ոնց ենք փաթաթում, դա չեմ ուզում ցույց տամ, ուղղակի առանձնահատկությունը այն է, որ ունենք հնդկահավի եւ գառան միս եւ բրնձին փոխարինող գալիս է մեր հրաշք քինուան։ Քանի որ որոշել եմ տեսանյութ նկարահանել քինուայի մասին, պատրաստել քինուայով աղցան, դրա համար այս հոլովակն էլ կկպցնեմ այդ կարևոր հոլովակին։ Հիմա անջատեմ, ես ու Զոյկան սկսենք փաթաթել, ճիշտ է։ Ճիշտ է։ Դե ինչ, պատրաստեք եւ վայելեք մեր վիտամինային ռումբը։ Բարի ախորժակ։